Կարծում եք դեսպանները դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչները հասցեական գնահատական կտան կատարվածին։ Տեսեք, իրանց փոխարեն չմեկնաբանեմ ինչ կանեմ, բայց Ամերիկայի առավոտյան մեր 3-3-ըյան պետք քարտուղարության խոսնակը հայտարարություն արել այդ մասին Twitter-ում, կարծում տեսել եք։ Որքան հասկանում եմ, հիմա գործարանի տարածքում աշխատանքները դադարեցված են։ Մի քիչ ծրագրերի մասին պատմեք, ինչ է պլանավորվում, երբ են վեր սկսելու։ Մենք հաստատակամ ենք շարունակելու մի քանի տեխնիկական հարցեր ճշտելուց եւ պատկան մարմինների հետ կոմունիկացիայից հետո կշարունակենք։ Ձեր անհասկան նկասեք։ Արդեն ասեցի Հակոբյան Տիրան։ Այստեղ չէի կներեք, ու ոնց ենք ձեզ ներկայացնում։ Ես GTB Holding-ի տնօրենն եմ։ Ես ձեր աշխատակիցների վիճակի մասին ինչ կարող եք ասել։ Մեր աշխատակիցներից երկուսը ունեն բեկորային վնասվածքներ, երեք վիրահատվել են Արարատ բժշկական կենտրոնում, հիմա բավարարվել։ Իսկ շատ կան օտարկացի աշխատողներ։ Ընդհանուր աշխատողները ընդհանուր աշխատողները մոտ 200 հոգ են, որից մոտ 70-ը Հնդկաստանի քաղաքացիներ են։ Քանի որ բավականին տեխնոլոգիական է ինքը, կան մասեր, որ մենք չունենք այդ գիտելիքը եւ մեր հնդի գործընկերները ունեն եւ օգտվում են տեխնոլոգիայից։ Իսկ ինչ տրամադրվածություն է իրենց մոտ այդ դեպքերով պայմանավորված։ Աշխատողները հակառակ չեն։ Չէ, դա բնականաբար անհանգստություն կա, ոչ մեկ դուրս չի եկել եւ այնտեղ տրամադրություններ չկան գնալու եւ այլն։ Իսկ Հնդկաստանի դեսպանատան կողմի դեսպանատան հետ ինչ կոմունիկացիա է գործում։ Երեք այցելություն են ունեցել հիվանդներին, տեսել են։ Նորմալ է, կապ մեջ են։ Մենք էլ կասենք, ինչի է որոշվել գործան հենց այդտեղ կառուցել, արդյոք ինչ-որ հետ կարծում բոլորին հետ քրող ամենակարևոր հարցն է, ասեմ, տեսեք, մենք ունենք տարբեր առաջարկներ տարբեր Հայաստանի հատվածներում անելու եւ մեր ճեփականատերից Գրիգոր Տերղազյանի պնդմամբ մենք նպատակահաված եկել ենք Երազ ենք եկել, որովհետեւ շատ կարևոր է, որ Սամոնամերձ գոտին զարգանա։ Հաջորդ հարցը լնելու է, նաև ենթադրում եմ, որովհետև դուք ունեք տնտեսական հարկային արտոնություններ, այո, ունենք հարկային արտոնություններ, օրինակ ավելացված արժեքի հարկից ազատված ենք, բայց մենք այդ արտոնությունից հրաժարվել ենք եւ վճարում ենք ավելացված արժեքի հարկ։ Մի հարց եւս, մտավախություն ունեք, որ սոդքի պես կարող է բացվելու դեպքում մի քանի օր ամսամեկ շաշխատի ու այդպեսով փոփոխություն։ Սոդքի կտորը եկեք չմեկնաբանեմ։ Մեր կտորում մենք վստահ ենք, որ մենք գտնվում ենք Հայաստանի ինքնիշխան տարածքում, եւ մենք եւ մեր զինվորականները, զինված ուժերը ունենք հավաստիացումներ եւ մենք էլ ենք հաստատակամ շարունակելու, չենք կանգնելու եւ անելու։ Դուք այսինքն բացառում եք, որ չեն շարունակվի աշխատանքները եւ գործարանը չի կառուցվի։ Շարունակ ենք անպայման։ Դուք նշեցիք, որ ամերիկյան ներդրումներով է կառուցվում, հետեւում կանգնած ամերիկացի թե ամերիկա հայ գործարաններ են, որոնք ներդրում են։ Ընկերության սեփականատերերը 100% ամերիկյան ընկերություններ են, երկու մարդ կան որպես end beneficiary, այսպես ասած, Ամերիկայի քաղաքացի Բոբի Քանգը, բաց ինֆորմացիան տեսնում եք, եւ Հայաստանի քաղաքացի Գրիգոր Տերղազյան։ Տեղակայման մասով մի ճշտում ասացիք, համանամերձում եք ուզում զարգացնել, իսկ կոնկրետ այստեղ հաշվի առնելով, որ ընդամենը 450 մետրի վրա են դիրքերը, կա նպատակարն արժեր մի քիչ ավելի հեռու տեղափոխել զուտ ուղիղ նշանառության չլինելու համար։ Երևի նպատակարն է, բայց ստեղ ենք ընտրել ամեն դեպքում։ Չէ, նա իհարկե անհանգստացած ենք։ Ուճապ չկա բնականաբար, անհանգստացած ենք, բայց պետք է շարունակենք։ Իսկ ինձ ասեք, ինչքանի վնասներ ենք գրել, մոտավորապես հաշվարկել եք եւ ինչ ուղիղ։ Տեսեք, եթե հենց կոնկրետ կրակոցից վնասները նայենք, հենց նշանակալի բաներ չկան, չնայած որ շատ կարևոր է մեր վիրավորների արտահայտությունը, բայց խնդիրը այդ կոնկրետ այդ կրակոցով առաջացած վնասը չի, այլ խնդիրը աշխատակների ընթացքը դադարեցնել կամ կանգնեցնելն է։ Բայց տեխնիկաները լե չէ՞։ Տեխնիկաները վնասվել են, հա, կրանները, մեր երկու կրանները, մեքենան են վնասվել, չեմ կարող չեմ չափել այդ վնասը։ Երբ էիք պատրաստում գործարկել, այսինքն շինարարությունը ինչքան պետք է տևեր, եթե ասենք շինարարական աշխատանքները նախատեսում ենք ավարտել դեկտեմբերին,
տեխնոլոգիական աշխատանքները առաջ քարտում եք այսօր առավոտյան կրակոցներ հնչել են, մեզ քիչ առաջ ասացին, որ նաև առավոտյան կրակոց։ Չէ, առավոտյան կրակոցներ չեն ունենում։ Իսկ մեկ է շուկան ձեր արտադրանքի Հայաստանում էս պարվելու թե նախատեսում։ Հիմնականում Հայաստանում, որտեղ Հայաստանում կա ահռելի քանակի ներմուծում, չնայած որ մենք որպես շուկա նախատեսում ենք մերձավոր արևելքի երկրները։ 3 ամիս առաջ էին սկսվել այստեղի աշխատանքները։ Այդ հարցերին արդեն պատասխանելու եմ, եկեք այսքանով համանախագահ։ Մեկ եք ասել, քիչ եք հնարավոր մետաղի վերամշակումը։ Հա, սև մետաղից արտադրելու ենք բան, արմատուրա։ Հասկացա։ Միայն արմատուրա։